դեռ չի երևում, թե որն է վերջնական դասավորությունը Նոայի։ Ձեր էկրաներին ամբողջ թիմով հարձակվում են Արարատի ֆուտբոլիստները եւ ամբողջ թիմով էլ պաշտպանում են։ Վտանգավոր է։ Հարված եւ փրկում է դարպասապահը։ Թում եւս մեկ անկյունային կարծես թե պետք է լինի։ Այսօր Նոայի խաղում շատ բան է կախված Սարգիս Շահինյանի կատարած աշխատանքից։ Վտանգավոր է Տարախչյան, մտավ Թուգանային հրապարակ, բայց համաձայնեք շատ երկար։ Ֆուտբոլիստները շարունակություն չեն կարողանում գտնել։ Փոխանցում Թուգանային հրապարակ։ Մալաքյանը ստացավ, արվացում են Վերջանչյան, շատ լավ շրջվեց եւ հիմա ձախ եզրում տարածություն է առաջացել Գևոր Տարախչյան։ Գնում է առաջ Տարախչյանը, փոխանցում համար 5 Արթուր Քարտաշյանը, համար 3 եւ նրանց կողքին Հայկ Մուսախանյանն է 6 համարի համազգեստովը։ Տանգավոր է եւ գնդակը հայտնվում է դարպասում 1-0։ Նոայի ֆուտբոլիստները բացում են խաղի հաշիվը, գոլի հեղինակը Մաքսիմ Մայրովիչն է։ Սպասենք ակնապատկերին, այնտեղ դարպասապահ Վսեվոլոդ Երմակովը որքան կարող էր ձգվեց, որքան կարող էր այս հարվածից հետո փրկեց իր թիմին Գեղամ Հարությունյանների դեպ առաջին հարված կատարողը, բայց վրա ասած ֆուտբոլիստը առաջինն էր եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Այ եւս մեկ անգամ տեսնենք ակնապատկերը, հրաշալի խաղարկեցին գրոհը, որից հետո գնդակը հայտնվեց արդեն դարպասում։ Նա Մաքսիմ Մայրովիչն էր ձեր էկրաներին։ Շատ լավ, գոլից հետո ավելի հանգիստ է խաղում Նոան, իր արջև դրված առաջադրանքը կարծես թե արդեն կատարում է։ Վտանգավոր է, իդեպ վտանգավոր գրոհը վերածեցին գոլի։ Հիմա գրոհում է Արարատը, հետո Մայրովիչ, կաշառունակություն աջ եզրից, փոխանցում է կատարում։ Նորաբանկի կազմում են արդեն մասնակցել հանդիպման ֆուտբոլիստներ, որոնք Սևանում եղանակ էին ստեղծում։ Վտանգավոր է եւ 11 մետրանոց, սա 11 մետրանոց է։ Ուշադրություն, հարված եւ գնդակը դարպասում է 1-1։ Այն Մկոյանը մի փոքր դիրքային պայքարում թերացավ, վտանգավոր է։ Նոայի խաղացողը ճիշտ ժամանակին եկափոխոկտության նորից գրում է Արարատը դեպի Էդգար Մալաչարով։ Չկարողացանք 2-3 րոպե դիտել, բայց լավ է, որ ամեն ինչ կարգավորվել է, ակնհայտ է։ Մալաքյան, հարված եւ գնդակը Նոայի ֆուտբոլիստի օգտին։ Եթե այսպես է ավարտվում հանդիպումը, Արարատը վաստակում է 31 միավոր։ Երվից հարված, բարձր։